Ֆրանսերեն 3-րդ դասարան։ Կրկնում ենք, կարդում ենք տեքստեր գրքի վերջից։ Էջ 147-ից։ Je sais lire. Ես գիտեմ կարդալ։ La chambre de Jean. Ժանի սենյակը։ La chambre de Jean est grande et claire. Ժանի սենյակը մեծ է եւ լուսավոր։ Elle a deux fenêtres avec des rideaux verts. Նա ունի երկու պատուհան կանաչ վարակույրներով։ Près de la fenêtre, il y a une bibliothèque avec des livres français. Պատուհանի մոտ կա գրապահարան ֆրանսերեն գրքերով։ La table de Jean est devant la bibliothèque. Ժանի սեղանը գրապահարանի առջևում է։ Sur la table, il y a un vase avec des fleurs et un livre. Սեղանի վրա կա մի ծաղկաման ծաղիկներով եւ մի գիրք։ Le lit de Jean est dans un coin de la chambre. Ժանի մահճակալը սենյակի անկյունում է։ Près du lit, il y a une armoire et un divan. Մահճակալի մոտ կա մի պահարան եւ մի բազմոց։ La lampe est sur la table de nuit. Լամպը գիշերասեղանի վրա է։ La chambre de Jean est jolie. Ժանի սենյակը գեղեցիկ է։ Décris la chambre de Jean. Նկարագրիր Ժանի սենյակը։ Décris ta chambre. Նկարագրիր քո սենյակը։ Allons chez ma grand-mère. Գնանք իմ տատիկի տուն։ D'accord, avec plaisir. Համաձայնենք մեծ հաճույքով։ Mais il faut aller au magasin pour acheter du pain, du beurre et du lait. Բայց պետք է գնանք խանութ, որպեսզի գնենք հաց, կարակ եւ կաթ։ Donnez-moi deux baguettes, s'il vous plaît. Տվեք ինձ երկու հաց, խնդրում եմ։ Venez avec nous chez ma grand-mère. Եկեք ինձ հետ իմ տատիկի տուն։ Je n'ai pas peur du méchant loup. Méchant loup. Ես չեմ վախենում չար գայլից։ Dommage, ils sont nombreux. Absos, նրանք բազմաթիվ են։ Vite, il faut partir. Արագ, պետք է մեկնել։ Bonjour, madame. Roby, il faut saluer. Ողջույն, տիկին։ Roby, պետք է բարևել, ողջունել։ Que de fruits, ինչ մրգեր են։ Qu'ils sont bons. Ինչ լավն են նրանք։ Oh, excusez-moi, madame. Bonjour. Oh, ներեցեք ինձ, տիկին, բարև։ Quel joli bouquet. Ինչ գեղեցիկ ծաղկեփունջ է։ Ay ay ay, une abeille. Aidez-moi, au secours. Ay ay ay, մեղու է, օգնեք ինձ, խնդրում եմ։ Monsieur, pour aller aux eaux, s'il vous plaît. Պարոն, կենթանաբանական այգի գնալու համար ուր պետք է գնամ, խնդրում եմ։ Aux eaux, il faut prendre l'autobus numéro 6. Օ, պետք է նստեք ավտոբուս համար 6-ը։ J'aime le métro. Je veux prendre le métro. Ես սիրում եմ մետրոն, ես մետրո կնստեմ։ Ozo, կենթանաբանական այգում։ A, voici une girafe. Quelle est grande. A, ահա ընձուղտը, ինչ մեծ է այն։ Et voici le tigre. Il est orange. Եվ ահա վագրը, այն նարնջագույն է։ Salut Minou, que fais-tu ici? Ողջույն Minou, ինչ ես անում դու այստեղ։ Je regarde les animaux. Նայում եմ կենդանիներին։ Je veux voir aussi le zèbre et le kangourou. Ես ցանկանում եմ նաև տեսնել զեբրին ու կենգուրուին։ Je n'ai pas peur de toi. Tu es dans la cage. Ես քեզանից չեմ վախենում, դու վանդակում ես։ Aujourd'hui nous allons au palais. Il y a un bal masqué. Այսօր մենք գնում ենք պալատ։ Դիմակահանդես կա։ Bal carnaval, le masque, le clown. Դիմակահանդես. Կառնավալ, դիմակներ, ծաղրացուներ. Regardez, je suis le chat beauté. Նայեք, ես կատու եմ. Moi je suis la bonne fée. Իսկ ես բարի փերի եմ. J'ai une robe bleue et une baguette magique. Ես ունեմ կապույտ շրջազգեստ եւ կախարդական փայտիկ. Moi je suis le chaperon rouge. Je mets mon chapeau rouge et une nouvelle robe. Ես կարմիր գլխարկն եմ, ես դրել եմ մի կարմիր գլխարկ եւ հագել մի նոր շրջազգեստ. Moi j'ai une grande tête
է ուն գրանդ բուշ, ես ունեմ մեծ բերան և մեծ գլուխ, «Je suis la grand-mère», ես տատիկն եմ, «Je suis la grand-mère du chaperon rouge», ժմետ ընտաբլի եմ, ես կարմիր գլխարկի տատիկն եմ, ես սեղան եմ գցում, «Qui est garçon, ով է այս տղան», «Il a un long nez», նա ունի երկար քիթ, «Je suis Pinocchio», «J'ai ma veste courte», ես Պինոքիոն եմ, ունեմ կարճ վերնաշապիկ, «Quel est bel», ինչ գեղեցիկ է, «Tien, c'est toi, aga», «Vite, super, il faut aller au palais», «Այդ դու ես արա, արագ, արի այստեղ, պետք է գնանք պալատ», «Ժոն ակաշ կաշ, աղա, դու շեղշ», «Խաղում ենք պահմտոցի, արա, դու փնտրում ես», «Je compte, un, deux, trois, je cherche», ես հաշվում եմ, մեկ, երկուս, երեք, ես փնտրում եմ, «Chaperon rouge, je vois ton chapeau», կարմիր գլխարկ, ես տեսնում եմ քո գլխարկը, «Voilà, son rayon, je vois sa jupe», ահա մոխրոտիկը, ես տեսնում եմ նրա կիսաշրջազգեստը, «Quel bruit étrange, tiens, c'est Annie», ինչ անծանոթ աղմուկ է, «Oh, սա Annie-ն է», «Mais où est Robby», իսկ որտեղ է Ռոբին, «Voilà la photo», ահա նկարը, «Cindrillon, mets-toi derrière Annie», «Chaperon rouge, mets-toi à côté d'Annie», «Մոխրոտիկ, դու կանգնիր Annie-ի հետևում», «Կարմիր գլխարկ, դու կանգնիր Annie-ի մոտ», «Oh, attendez, je suis André, Annie est chaperon rouge», «Oh, սպասեք, ես Annie-ի և կարմիր գլխարկի մեջ տեղում եմ», «Et toi, aga, assieds-toi sur l'herbe devant Annie», իսկ դու արա, նստիր Annie-ի առջևում, խոտերի վրա, «Tu sais, c'est l'anniversaire d'Annie», դու գիտես, Annie-ի ծնունդն է, «Oh, Annie, je te fais», «Oh, Annie, ես քեզ կնվիրեմ», «Silence, François, une surprise», «Լրիր, François», «Անակնկալ է», «Oui, oui, il faut acheter un cadeau», «Նեսպա», «Այո, այո, պետք է գնել մի նվեր», «Այնպես չէ», «Moi j'achète un beau stylo, et toi, Robby», «Ես գնել եմ մի գեղեցիկ գրիչ», «Իսկ դու, Robby», «Je ne sais pas», «Ես չգիտեմ», «Quel ordinateur», «Peut-être son nom», «Որպես կանոն ինչ են նվիրում», «Et ça un album de photo», «Oui, j'achète ça», «Իսկ սա մի լուսանկարների ալբոմ է», «Այո, ես այն կգնեմ», «Moi j'achète un livre de contes», «Ես կգնեմ հեքիաթների գիրք», «Tien, c'est un loup», «Au secours, j'ai peur», «Նայիր, սա գայլ է», «Զգուշացիր, ես վախենում եմ», «C'est un joujou», «Սա խաղալիք է», «Ռգյաղդ, il est bon», «Նայիր, նա բարի է», «Oh, salut loup, je n'ai plus peur de toi», «Ողջույն գայլ, ես այլևս չեմ վախենում քեզանից», «Pinocchio», «Voilà Pinocchio», «Ահա Pinocchio-ն», «Ses yeux sont bleus», «Ils sont ronds», «Նրա աչքերը կապույտ են», «Դրանք կլոր են», «Il a un bonnet vert sur la tête», «Նա ունի մի կանաչ գլխարկ իր գլխին», «La bouche de Pinocchio est grande», «Pinocchio-ի բերանը մեծ է», «Son nez est très très long», «Նրա քիթը շատ շատ երկար է», «Voici ses mains et ses pieds», «Ահա նրա ձեռքերը և ոտքերը», «Ils sont en bois», «Դրանք փայտից են», «Bonjour soleil», «Բարև արև», «Le matin le soleil entre dans ma chambre et dit», «Առավոտյան արևը մտնում է իմ սենյակ և ասում», «Bonjour Jean, réveille-toi», «Regarde, mes rayons, il joue au mur», «Լև դու ավիեն, ժուե ավեք մուա», «Բարև ժան, արթնացիր, նայիր իմ շողերին», «Դրանք խաղում են պատի հետ», «Արթնացիր, վեր կաց», «Խաղա ինձ հետ», «Ժդի, բոնժուր սոլեյ, ժաղի», «Ես ասում եմ, ողջույն արև, ես գալիս եմ», «Ժսոտ էժգուղ դան լակուղ», «Ես վերեմ կենում, թրչում եմ և վազվզում եմ բակում», «Ժժու ավեք լու սոլեյ», «Ես խաղում եմ արևի հետ», «Je suis, ես ուրախ եմ», «C'est l'été»,
ամառ է։ Ce sont les grandes vacances, մեծ արձակուրդներն են։ Allons chanter, jouer, sauter. Եկեք գնանք երգենք, խաղանք, թռչկոտենք։ Bonjour soleil, bonjour l'été. Բարև արև, բարև ամառ։ C'est la fin de l'année scolaire. Դպրոցական տարվա վերջն է։ Maintenant, vous pouvez lire et écrire en français. Այժմ դուք կարող եք գրել և կարդալ ֆրանսերեն։ Bon voyage, բարի ճանապար, bon retour, բարի վերադարձ, au revoir, ցտեսություն, à l'année prochaine, մինչ նոր տարի, նոր ուսումնական տարի։